Percintaset alineri ընթացքում մագնիսառեզոնանսային տոմոգրաֆիան MRT-ն բժշկական մի տերմին է, որը հայտնի է գրեթե բոլորին։ Դիտենք տեսանյութը, որտեղ ավելի մանրամասն ներկայացված է այս օգտորոշման մեթոդը։ Մագնիսառեզոնանսային շերտագրություն ժամանակակից գործիքային անվնաս ախտորոշման մեթոդ է, որը թույլ է տալիս հետազոտել գրեթե բոլոր օրգան համակարգերը։ Մագնիսային ռեզոնանսային տոմոգրաֆիան հանդիսանում է ոսկի ստանդարտ գլխուղեղի, ողնաշարի, հոդերի, փոքր ուրեմն կոնքի, փափուկ հյուսվածքների հետազոտության համար։ Նա ունի մի հատ շատ կարևոր առանձնահատկություն, որ թույլ է տալիս հետազոտել անոթները առանց կոնտրաստ նյութի օգտագործման։ Այդ մեթոդի առավելությունը նրանում է, որ նույնիսկ ինքը այն վաղ ժամանակաշրջանում, որ ուրիշ ոչ մի մեթոդ չի կարող հայտնաբերի պաթոլոգիան, կարող է դա անել։ Մեթոդը բնականաբար ունի իր հակացուցումները, որոնք բաժանում են երկու խոշոր խմբերի՝ հարաբերական հակացուցումներ և բացարձակ հակացուցումներ։ Բացարձակ հակացուցումները համարվում են, քանի որ նորից նշեմ, հա, սա մագնիսական դաշտ է, ուրեմն այն ինչ որ մետաղականը կհանդիսանա մեր համար բացարձակ հակացուցում անելու համար այս հետազոտությունը։ Մասնավորապես կարդիոստիմուլատորները, այսինքն ինչի, որովհետև քանի որ մագնիսական դաշտ ենք մտցնում, սա մետաղ է և կարող է առաջացնել այդ ձգողական ուժի պատճառով, կարող է տեղաշարժ ունենալ, կարող է տաքանալ և ունենալ հիվանդի համար բացասական ազդեցություն։ Հատուկ ուշադրություն եմ ուզում դարձնել ատամների իմպլանտներին, ինչի, որովհետև հիվանդները գալիս են և ասում են հակացուցում չի, բայց քանի որ դրանք մետաղ են, իմպլանտները կոնկրետ ատամների, իրանք տալիս են շատ ուժեղ արտեֆակտներ։ Այսինքն պատկերը վատանում է, հետազոտության որակը ընկնում է։ Ստենտերը չեն հանդիսանում հակացուցում անելու համար MRT հետազոտությունը։ Ուղղակի ժամանակապետք 1.5 ամիս ստենտավորումից հետո, որպեսզի մենք կարողանանք հիվանդին առանց վնաս հասցնելու հանգիստ կատարենք այս միջամտությունը։ Հարաբերական հակացուցումներից է հղիությունը, առաջի եռամսյակում մի փոքր զգուշ ենք լինում հղիների հետ և հիվանդի ծանր վիճակը։ Հիվանդը, քանի որ հետազոտությունը ծանր հետազոտություն է, ցանկալի է, որ ի վիճակի լինի պարկել, ինքը տևողությունը կախված է հատվածից, ինչ ենք հետազոտում, ինչ հատված ենք հետազոտում, արդյոք կոնտրաստով է հետազոտությունը, թե ոչ։ Եթե հետազոտվում է գլխուղեղը, հիվանդին բացարձակ ոչ մի պատրաստվել պետք չի, միակ պայմանը, որպեսի լավ արվի հետ MRT հետազոտությունը, դա հիվանդի անշարժ լինելն է։ Եթե հետազոտում ենք որովայնի խորոչ կամ փոքր կոնքի խորոչը, ցանկալի է, որպեսի աղիները լինեն մաքրած, ցանկալի է, որպեսի հիվանդը լինի սոված, որպեսի պատկերը աղավաղող որևէ խնդիր չլինի։ Հոդերի համար նախապատրաստվել պետք չի։